Ես ուզում եմ առակած գրքից մեկ համար կարդամ եւ դրա շուրջը խոսենք, մտածենք Տիրոջ խոսքից 27-րդ գլուխ 21-րդ խոսքը պիտի կարդամ, որ ասում է. Հալոցը արծաթ է փորձում եւ քուրան ոսկին, նույնպես էլ մարդս իրեն գովասանող բերանը թող փորձե։ Ուրեմն խոսքը այսպեսին է, որ եթե պիտի ասենք արծաթի լավն ու վատ լինելը երևա չէ, որքանով է նորմալ ոսկու ասենք մաքրությունը երևա, այսինքն վիճակը վերհանվել, ոնց որ ասած, փորձում են եւ փորձելու միջոցներ կան, կրակով անցկացնում են երևում է մեջը ինչ կա, քանի կրակով չի անցկացրած, չէ, ոսկու տարողությունը, պարունակությունը այդ ծուլվածքի լավ չէ երևում, մաքուր ոսկի է, մեջը շատ ավելորդ բան կա, քիչ կա, տոկոս ինչքանը, փորձող միջոցը քուրանա եւ հալոցքնա կրակը։ Նմանապես ինչ է ասում, ասում է, երբ որ կան, որ գովում են մարդիկ մարդուն, մարդիկ կան, որ գովասանք են անում, գովում են, ասում է, անպատճառ ինչ արա, այդ գովասանող բերանը դու փորձի, այսինքն ինչ ասա նշանակում, դե գովասանքը վատ բան չի, չէ, որ ոնց որ ասած դրական բաները նկատվում է եւ ասում է, այսպես ասեմ, բայց Պաստորեն, Տերը ոնց որ ասաց, Տիրոջ խոսքը ասում է իմաստուն եղեք։ Ա, ոնց որ ամենք են, որ անկեղծությունից են դահանում, եւ ամենք են, որ ուղիղ շարժառիթով են դահանում։ Բացի դրանից ամենքի գովասանքը չի, որ իրոք սենց դրական ազդեցություն կբերի եւ դրական հետևանք կթողնի մարդու կյանքում։ Եվ ասենք գովասանքի հետ կապված պիտի մի քիչ ուշադրություն դարձնենք Տիրոջ խոսքից եւ ընդհանրապես ասենք տեսնենք, թե ինչ բան կա, որ Տերը սենց զգուշացնում է, ուշադրություն է դարձնում, որ միամիտ չգտնվենք, այլ իմաստուն լինենք եւ քննող լինենք։ Վերջապես գովում են, եւ մենք գիտենք, մարդը ընդհանրապես գովասանք լսելու կարիք ունի, մարդը ուզում է, որպեսզի օրինակ իր մի լավ բանը խրախուսվի, նկատվի եւ խրախուսվի, այդ բնույթը ունի, այդ կարիքը ունի, այսպես ասեմ։ Օրինակ տեսնում ենք շատ հաճախ, հենց մենք էլ գիտենք, կարելի ասել, երբ որ ուզում ենք երեխաներին մի քիչ, օրինակ մանավանդ փոքր երեխաները, որ անկեղծ են, չէ, եւ իրանք ուղղակի քո խոսքին են ուշադրություն դարձնում ու հավատում են քո ասածին, մեկ էլ գովում ես, ինչ մաքրասերն ես, ինչ լավն ես, ինչ լավ ես գործերան, մեկ էլ շփշփշփլում ես, սկսում արագ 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 անել, չէ, ինքը շատ լավ ազգ, այսինքն այդ գովասանքը պատճառ դառա, որ ինքը խրախուսանք ընդունի, ոնց որ մի հատ լիցք ընդունի եւ ավելի ջան ասեր իր բանը անել, այսպես։ Բայց գովասանք էլ կա, որ ոչ թե խրախուսանք է, լիցք է, ուժ է, զորություն է դառնում, այլ հակառակ հետևանքն է թողնում մարդու կյանքում, կամ այս ոչ միայն հետևանք, այլ ուրիշ նպատակ է հետապնդում այդ գովասանքը։ Եվ դրա համար է Տերը ասում, զգուշեղիր, ով քեզ գովում է, քննիր, քննիր ինչ շարժառիթ ունի եւ քննիր ինչ գովասանք է ներկայացնում։ Գովասանքը, որ օրինակ մարդուն դարձնում է գովողի ծառան, այսինքն երբ որ դիմացինը նպատակով, ասես նենգություն ունի, ոչ թե իր նպատակը ուղղակի քո լավ բանը տեսնելն ու ասենք ներկայացնելն է, լավ վիճակը, վարմունքը, գործըդ, այլ ուզում է, որպեսի դա անելով աշխատեցնի իր համար, ծառայեցնի իրեն։ Մարդ կար օրինակ մեկին գովում, ասում է, դու շատ առատաձեռն ես, բարի ես, ողորմած ես, ու սենց ասած թասիբի գցելով տանում է, ոնց որ ժողովրդներն ասում կթում է, հետևից էլ մի բան էլ խոսում է, ես տեսել եմ, այտենց որ ոնց որ խելք չունի, երկու խոսքից հալվեց ու իրա ունեցած չինեցածին կարողանում ես ոնց որ ասած բանանը ձեռք մեկնել։ Առակ էլ կա է բանում, ասենք աղվեսի եւ ագրավի առակը, հիշում եք, որ պանիրը վերցնում ագրավը, նստում աճյուղի վրա, աղվեսն էլ պիտի տիրանա այդ պանիրին, ինչ անում, սկսում ագրավին գովել այն բանի մեջ, որ իրականության մեջ ագրավը այդ հարցում գովելի չի, ձայնի մեջ, երգելու մեջ, որ ագրավի ձայնը մարդ լինում, մարդիկ ականջ են, չէ, փակում, բայց գովասանքի արժան, ասի ագրավը հիացած, հալված, բերանը բացում է, պանիր ընկնում է, աղվես իրա ուզածին ասավ, այսինքն իրա համար ծառայեցրեց,
Եվ շատ ուրիշ տեղ է։ Մարդկա մարդը մեկը մեկին կռիվ սենց ասած գցելու կամ ասենք կռվացնելու համար իշնաուտը մեկը լասում, «Տո՞ էդի ով է։ Դու տենց իմաստուն, դու այդքան զորող, էդ ով է տես բան խոսա»։ Սենց այն, այսինքն իբրե իմաստությունը զորությունն է գոն դիմացնի, բայց ուզում է կռվացնի։ Մի խոսքով ամենայն դեպս, այո, մարդը պիտի նայի, թե իրոք այդտեղ ինչ շարժ առիթ է դրված, որ այսպես են վարում։ Անգամ սուրբգիրքը զգուշացնում է հոգևոր, ասենց ասած, դաշտում էլ կանգովասանքներ, որ մարդը պիտի նորի զգուշ լինի։ Օրինակ Ռոմեացիս 16:7 գլուխ 18:7 խոսքը պիտի կարդամ ձեզ համար, այսպես է ասում. «Որովհետև այսպիսինները», ավելի ճիշտ 17-ից կարդամ, «աղաչում եմ ձեզ, եղբայր, որ մտիկ տաք նրանց, որ հերձվածողներ և գայթակղություններ են շինում, այն վարդապետությունից դուրս, որ ստուք սովորեցիք, և հեռու քաշվեցեք նրանցից. Որովհետև այսպիսինները մեր Տեր Իսուս Քրիստոսին չեն ծառայում, այլ իրենց որովայնին և քաղցր խոսքերով ու գովությունով խափում են անմեղ սրտերը»։ Մարդկանց վրա ուշադրություն դարձրել տվեց, որ ասեց գայթակղություններ են սարքում և մոլորություններ Աստծո ճշմարիտ վարդապետությունից դուրս։ Այսինքն սրանք սխալ ծռված խոսք են խոսում, ներկայացնում, և որպիսի, ասենց ասած, մարդկանց իրենց ձգեն, այդ մոլորության մեջ հաստատեն, իրանց հիմնական միջոցներից մեկը սա է, որ ինչ ասում, ասում, քաղցր խոսքերով են խոսում, շատ քաղցր, շատ նենց, ասենց ասած, անուշ վերաբերմունք ունեն, հաճելի, շատ ենք տեսել, նենց կվերաբերվենք քեզ, թվում է, թե թեկուզ առաջ անգամ է քեզ հետ խոսում, բայց որ հիմա ասես սիրտը թանի տուր, ինքը կհանի քեզ կտա, տենց, և ասում է գովասանքներով, չէ, գովելով, թասիբի գցելով, ինչ-որտեղ նենց անելով, որ մարդը, ոնց որ ասած, ընկնի թակարդը և կապվի իրենց հետ։ Իհարկե, այլ, ասենց ասած, հետևանքներ էլ կան, գովասանք կա, որ մարդու վրա անեծք կա բերում, թեկուզ մարդուն կարծես թե լավ-լավ բաներ են ասում, բայց երբ որ մարդը համաձայնվում է դրանց հետ, այդ թեման ընդունում, ասենց ասած, անեծք կա գալիս իր վրա, հպարտություն է գալիս, իսկ գիտենք, հպարտությունը իրոք անեծք բերում է և կորուստի է մարդուն տանում, շատ է եղել, այո, մարդը թեկուզ հենց իրոք ունի բարի վիճակ, Աստված շնորհ արե, ողորմություն արե, օրինակ հյուրասեր է, արդար մարդ է, և այլ և այլ, շատ բարի սենց բնավորության գծեր ունի, վարմունք, վարքագիծ ունի Աստծո ողորմությունով, և իրենք գովում են, և այդ գովասանքի, ասենք, ոնց որ ասաց, բանը բերմանան, որ մարդը հենց նայմա, ես ես եմ, ես շատ լավն եմ, կարելի ասել, ես սրա նման չեմ, նրա նման չեմ, սկսում է նաև համատության մեջ գտնվել, ես այսպիսին չեմ, այնպիսին չեմ, ոմանց վատ տեսնելով, և այն շնորհքը, որ իրոք Աստծուց ուներ, այդ ողորմած բարի վիճակը լավ ուներ, իր վրայից գնալու է, որտև իրականությունը սա է, որ սուրգիրքը ասում է, եթե մի բարի բնավորություն, բարի վիճակ կա, դա Աստծո ողորմությունն է, ամեն բարի տուրք և կատարել պարգև երկնային հորից, տիրոջից է իշնում, և մարդը պիտի ուշադրություն դարձնի այդ թեմաներին, որտև սրանք մարդուն հանում են այն վիճակից, շնորհքից, որ Աստված նրան տվել է, այսինքն եթե տիրոջ օգնությունը կա, տիրոջ ձեռքը կա, տիրոջ ներգործությունը կա, որ մարդը կարողում է իրեն հավասարակշռված, լավ պահել, գովելի վիճակ ունենա, երբ որ մարդը դա իրեն է վերագրում և Աստուն չի փառավորում, Աստուն չի ներկայացնում որպես դրա հեղինակ, այլ իրենը, այդ դեպքում Աստված իր ձեռքը ետ է քաշում։ Իսկ նա մարդը օրինաօրհնությունից կընկնի։ Օրինակ խաղաղություն անողը մեկ էլ կտեսնի սկսում է շուշուտ կռիվանել, բորբոքվել, և այլ, և այլ, այսինքն այն բարի վիճակը, որ ունի, կտեսնի չի երևում իմ մեջ, այդպիսի բան եղել է, հենց մեր հոգևորներից մեջ էլ, որ Աստված, որ գործում է մեզ, շատ նրբանկատ է գործում, այսինքն ինչպես, մենք հավատում ենք տիրոջ խոսքին, որ Աստված մեր հետ է, հավատում ենք, որ հիմա, որ ընդունել են Քրիստոսին, Քրիստոսը մեր հետ է և օգնել է, որ մեզ օգնում, որ մեր մեջ հաջողվի սուրբ, արդար, մաքուր, ճիշտ կյանքով ապրել է, և տեսնում եք իրոք այդ հաջողությունը լինում է, բայց որ ես մի քիչ հարատևում եմ, մարդում թվում է, թե հենց էդի տենց էլ կա, էլի,
ոնց որ ասած իրանա վերագրում, որ դե ինքն էլի ջանքանում, աշխատում, չարչարվում, ուշադրություն դարձնում այդ հարցին, դրա համար է շտկվում, ողվում այդ հարցի իր կյանքում։ Ճիշտ է, ջանքը, աշխատանքը պետք է, բայց Պողոս Առաքյալը հետաքրքիր ասում, որ եթե մարդը անգամ ջանք էլ դնի, աշխատանք էլ անի, բայց եթե Աստված չջրի, Աստված չօգնի, իր ջանքը փուչ է, ունայնա դատարկը։ Այն ժամանակ մարդու աշխատանքը արդյունք բերող, բնավորություն է փոխում, վարքագիծ է փոխվում, լավ, սենց ասած, արդար մաքուր կյանքի մեջ է մարդուն տանում հաստատում, այն ժամանակ, երբ որ Աստված մարդու հետ օգնություն ու զորություն, այսինքն մարդը տիրոջ շնորհքի տակ է, տիրոջ ձեռքը նրա հետ է, մարդը պիտի, տեղկա Պողոս Առաքյալը հենց այդպես հանդիմանում է, ասում է, ինչ ես առել, ինչ ունես, որ չես առել, դե եթե առել ես, էլ ինչու ես պարծենում, չառածի նման պարծենում, այսինքն եթե մի բան ձեռք բերովի է, քեզ տվել են, դու չունեիր, քեզ տվել են, ուրեմն տվողին փառավորի, դարձ Սուրբ Գիրքը ասում է, պարծեցողը թող տիրոշմով պարծենա, իրոք մենք տենց ասած պիտի անտես չանենք այդ գովասանքի թեման, ոչ էլ լուր կենանք, ոչ էլ այսպես ասեմ ամոթախեղ տլենք և հա տենց գովան համենք էլ մեզ վերագրենք, այլ հակառակ նախանձավոր պիտի լինենք այս հարցում, նախ առաջինը, որ Աստված փառավորվի, այո, պիտի ասենք, էսի Աստծո փառքը, էսի Աստծո ձեռքը, էսի Աստծո օգնությունն է, առանց Տիրոջը ես այս բաների մեջ չէի կարող հաստատվեի լինեի, Տիրոջը փառավորենք, չուրանանք Աստծո արածները, չուրանանք, որ մենք ստացել ենք, ոչ թե մեր տնից ենք բերել, ես կոպիտ ասած, բացի դրանից նաև հասկանանք, գիտակցենք, որ եթե այդ քայլը չենք անում, նորից եմ ասում, մենք Աստծո շնորհքից, օգնությունից ենք, վարսկից ենք կտրվում, մեզ դնում ենք անեսքի տակ, մեզ թողնում ենք մենմենակ, որ էլ Տերը մեզ չօգնի, մեզ կարելի ասել դատապարտում ենք անկարող մի մեղքի նկատմամբ, անկարող կյանքի, որ կպայքարենք ու հաջողություն չենք ունենա, հպարտություն է գալիս մարդու վրա, որ իրան այդպես վերագրում, իսկ Սուրբ Գիրքը ասում է, կորուստից առաջ ինչն է քայլում, հպարտություն, կամ մեկ ուրիշտեղ ասում է, Աստված շնորհ է տալիս խոնարհներին, խոնար մարդը այն է, որ իրոք իրա ստացած է, հասկանում է, Աստծո բարիքը հասկանում է, խոնարհաբար Աստծուն փառք է տալիս, որտեղ իրոք դրա հեղինակը Աստված է, բայց հպարտ մարդ իրանը վերագրում, ասում է, Աստված խոնարհներին շնորհ է տալիս, այսինքն էլ ավելի կավելացնի, գնահատեցիր, փառավորեցիր, ավելին պիտի տա, որտեղ դու գնահատող ու փառավորող ես, իսկ շարունակություն ասում է, բայց հպարտներին ինչ անում, հակառակ ակենում, հակառակ ակենում, այսինքն ոչ թե ուղղակի թողնում է միայն, այլ գործում է նրանց հակառակ, ապացույց է դնում, որ ոնց որ ասած, քո միտքը չարություն է, հպարտությունը չարություն է, ապացույց է դնում, որ դու սխալված ես, տես այսպես ես մտածում, ինչ չփառավորեցիր, հիմա տես ոնց է լինելու, տես քո իրական պատկերը, եւ եղել է մարդիկ հենց խոսել են, կիսվել են, կամ մենք ինքնես մեր կյանքում էլ տեսել ենք, որ մեկ էլ նայում ես այն բաների մեջ ես գնում, որ կարծես թե հաղթահարել է, երեսխի է սենց ստացվում, մեկ էլ միտք ես առնում, որ տեղ կա, այո, հպարտացար, կամ սրա նրա օրինակ ընտանիքին նայեցիր, խնդիրներին նայեցիր, ու սկսեցիր դատապարտել, դատել այդ մարդկանց, էլ չես ասում, եթե իմ տան մեջ այդ խնդիրները չկա, փառք Աստծուն, Աստծո ողորմությունը ոչ թե որովհետև ես, այդ իմ տունն է, այդ մեր ազգն է, այդ մեր ցեղն է, մենք այտենց ենք, դες բան եղել է, Աստված թույլ է տվել, որ ամոթով մնան մարդիկ, ուրեմն գովասանքը կա, այո, նորից եմ ասում, որ կարող է այդ գովասանքի այդ մարդը այդ կերպ համաձայնվի և անես կա իր վրա, չորություն, կորուստի ճանապարհ է դա հպարտություն, և այլ վտանգ էլ ասեմ ձեզ, հետաքրքիր է, օրինակ մի օրինակ կարդամ Սուրբ Գրքից, Գործ Կառաքելոս 12-րդ գլուխ, սա Հերոդեսի հետ կատարվեց, 12-րդ գլուխ, 20-23 խոսքերը, և Հերոդեսը շատ բարկացած էր դյուրինացիների և սիդոնացիների վրա, և նրանք միաբան եկան նրա մոտ,
Եվ Բղաստոսին թագավորի ներսի տամ վերակացույն համոզելով խաղաղություն են խնդրում, որտեվ երկիրը արքունիքից էր կերակրվում։ Մի որոշված օր Հերոդեսը թագավորական զգեստ հագած Աթյանում նստած էր և հրապարակավ ատենաբանում էր դեպի նրանց։ Եվ ամբող խաղաղակում էր, թե դա Աստծո ձայնն է և ոչ թե մարդի։ Եվ իսկույն տիրոջ հրեշտակը զարկեց նրան, որովհետև Աստծուն չտվավ փառքը, և որդներով լցվեցավ, մեռավ։ Մենք տեսնում ենք, ինչ եղավ։ Նորից գովեցին, չէ՞, Հերոդեսին գովեցին։ Իհարկե, Հերոդեսը ինքը շատ բաներում արդեն չարություն են արել են, ովքեր ծանոթ են Սուրբ Գրքի նրա կյանքի պատմությանը, նա Հովհանես Մկրտչի գլուխներ չէ կտրել, հետո դրանից հետո նաև Հակոբոսին էր, առաքյալներից մեկին էր սպանել տվել, Պետրոսին էլ բռնել էր, որ սպանել, չաջողվեց, Աստված հրաշքով ազատեց, բայց ամենայն դեպս մենք չենք կարող ասել, որ Աստված հենց որոշել էր այդքան նրա ապրելը, սենց ասեմ։ Այս մարդկանց գովասանքը, որ գովեցին, պատճառ դարավ, որ նրա մահը արագ լինի, նրա հարվածը շուտ գա, նրա դատաստանը երկրի վրա շուտ կատարվի։ Ինքը Հովհանես Մկրտիչ էր սպանել, բայց ապրում էր, Հակոբոս էր սպանել, բայց ապրում էր։ Իհարկե, ամեն իր մեղքերի համար պիտի պատասխան տար, բայց ամենայն դեպս ինչ կատարվեց, եկավ բա, մեկ էլ նրանք գովեցին, դու Աստված ես, ես որ դու սենց խոսում ես, ես էին ասում, ես մենակ Աստված ասես խոսում, ես Աստծո ձայնա, և Սուրբ Գիրքը ասում է, ինքը փառք չտվեց Աստծուն, որ ոնց որ ասաց, ով ա մարդը, որ Աստծո հետ հավասարի դրվի, և Աստված խփեց, ոնց որ ես ասեր, ահա ձեր Աստվածը, դե հիմա տեսեք ով ա ձեր Աստվածը, ինչ եղավ, ասում ա, որդ նոտեց, իհարկե ստեղ արագ մի տողով ա գրվում, հասկանում ես, որ ուտի ոչ թե մի օրվա մեջ որդ նոտեց ու մեռավ, այլ ասենք ժամանակ քաշեց, ահա ձեր Աստվածը, որդ նոտած, փտած, անկարող, տկար, հիվանդ ու մեռավ, Տերը դա տարեց, այսինքն, այո, հնարավոր է գովասանք լինի, որ մարդու վրա հենց հենց արագ Աստծո բարկության և դատաստանի պատճառ դառնա, որ Աստծո բարկությունը արագ գա մարդու վրա։ Սուրբ Գիրքը ասում է Աստված այն Աստվածն է, որ իր փառքը ուրիշին չի տա։ Այսինքն, եթե մեկ ուրիշին տալիս են այն փառավորությունը, փառքը, որ ճշմարիտ կենթանի Աստծուն ա, մեկ ուրիշի վրա է դրում, Աստված հենց այնպես անտես չի անելու։ Ապացույց պիտի տա, որ ես եմ Աստված, այն ինչի։ Հիշեք, օրինակ Եգիպտոսում, երբ որ Իսրայելը Աստծո ժողովուրդը գերի էր, Աստված այցելություն արեց, իր ծառային Մոսեսին չէ ուղարկեց, որ գնա և նրա միջոցով դուրս բերի իր ժողովրդին այդ գերությունից, ստրկությունից, և Սուրբ Գիրքը սա է ասում, Աստված հարվածներով հարված էս, տասը հարվածով գերբնական հզոր հարվածներ տվեց, տարբեր հարվածներ, և հետաքրքիր ավ որակավորում, օրինակ Սուրբ Գիրքը ասում է, Աստված դատաստան արեց Եգիպտոսի և նրանց Աստվածների վրա։ Նեղոսը էին պաշտում, այդ գետը պաշտում էին, պաշտամունքի արարկա էր։ Նեղոսը, որ իրանց իբրտե կյանքի աղբյուր, ջրի աղբյուր, դա բնական անապատտեղ, ընդհանրապես չէ, ջուրը կարելի ասել մարդու ապրելակերպի կարևորագույն բաղկացուցիչը, բայց ինչ արեց, արյուն դարձրեց այդ ջուրը։ Էլ գորտ էին պաշտում, արև էին պաշտում, հենց իրանց վրա խավարեցրեց, փարավոն էին պաշտում, փարավոնը Աստված էր համարում, չէ, փարավոնի տանը հարված տվեց, ժառանգորդին փարավոր նստողին առաջնեկին խփեց։ Այո, Տերը այսպիսին է, իր փառքը ուրիշին չի տա։ Եվ ասենք, հաճախ հնարավոր է մարդուն հետ այնպես խոսեմ, որ իբր թե մեծարում եմ, բայց իրականության մեջ հենց այսպիսի բարկության տակ դնեն մարդուն, դու ես մեր Աստվածը, դես խոսքեր լսում ենք, միտեղ հարսանիք էր, հիմա ուզում այի փրթե պեսային գովի մեկը, եկ էլ ասում Աստված կա, ես կոմ ենքոմ մտածում ես լավ բան ասում, եկ էլ ասում հարսին ասում նա իր քո աչը, աչում անստաց, նա հիմա ահա քո Աստվածը, ասում ես հիմա վերցեց, մի հատ անեսքի խոսք ասեց, ոչ թե օրհնության խոսք, կամ շատ օրհնություններ, որ ոնց որ ասած Տերն այդ օրհնության հեղինակը վերագրվում է մարդուն,
կամ ելնում է, չէ՞, մարդը ամաչում է, անարմար ազգում, օրինակ, երբ որ ասում են, ոսենք, քո ոտը խերով լինի, չէ՞, բա ես մեկ մարդը մտածում է, լավ սրան ինչ ասեմ, բայց պտի ասվի։ Խերն ու բարիքը, սենց ասած, օրհնությունը Աստված է տալիս։ Մարդով է, որ է ոտով պիտի լինի։ Մեկ էլ ընգնեմ, այդ ոտս էլ ջարդվի, հա՞, կամ ձեռս թեթև լինի, կամ ձեռքը թեթև լինի, կամ ասում են, քո ձեռը թեթև է, քո երեսը բարի է, սենց դարձել են կրապաշտության սիմվոլներ, էլի մարդիկ քարեր են պահում, կամ ես չգիտեմ ինչեր են պահում, դրան հավատալով, թե հաջողություն կունենք, քեզ էլ դարձել են մի հատ կուրտ կրապաշտության սիմվոլ, որ ոնց որ ասած այն բանն են ակնկալում քեզանից, որ պիտի Աստծո ակնկալեն, դերեք խփի, կամ ասում են, դու մեր կյանքն ես, առանց քեզ կյանք չկա, դու փերքի առանց քեզ կորենք, մարդիկան սիրում են այդպես խոսքեր լսեն, իրա գիտեն, իրաց այդ հագուրտ են տալում, երկրպագության կարիք ունեն, որ այդպես վերաբերվեն, բայց իրանք իրաց դնում են դատաստանի տակ, Աստված անտես չի անում, տեղ կա, օրինակ Գորս Կարաքելոս 14-րդ գլուխ, Պողոս Առաքյալն ու Բարնաբասը միտեղ խոսք էին խոսում, և նաև մեծ հրաշք կատարվեց, բայց տեսեք նրանք ինչպես էին վարվում, ասում է, և Լյուստրիայում մի մարդ ոտներով տկար նստած էր, որ իր մոր որովայնից կաղ էր ծնված և երբեք ման եկած չէր, սա լսեց Պողոսի խոսքերը, նա էլ նրա վրա նայեց, և երբ որ տեսավ, որ հավատք ունի փրկվելու, մեծ ձայնով ասաց, ոտներիդ վրա ուղիղ կանգնիր, և նա ցատկելով ման էր գալիս, և ժողովուրդը Պողոսի ասածը լսելով, իրենց ձայնը բարձրացրին լիկայոներեն և ասեցին, աստվածները մարդկանց նման եղած վար եկան մեզ մոտ, և Բարնաբասին Դիոս էին կոչում, և Պողոսին Հերմես, որովհետև նա էր խոսքի առաջնորդը, բայց Դիոսի քուրմը, որ քաղաքի առաջին կար, ցուլեր և պսակներ բերավ դռների մոտ և այն բազմության հետ կամենում էր զոհ անել, և երբ որ Բարնաբասը և Պողոս առաքյալները լսեցին իրենց հանդերձները պատրեցին, ամբոխի մեջ վազեցին, մեծ ձայնով կանչում են և ասում, մարդիկ, այդ ինչ եք անում, մենք էլ ձեր նման գիրքեր ունեցող մարդիկ ենք, որ ավետարանում ենք ձեզ այնպիսի ունայն բաներից հետ դառնալ դեպի կենդանի Աստված, որ ստեղծեց երկինքը, երկիրը և ծովը և ամեն ինչ որ նրանց մեջ է, և այլ, որ մենք տեսնում ենք ինչ ասում է, և այս ասելով հազիվ թե ժողովուրդներին դադարեցրեցին, որ զոհ չանեն իրենց համար, նախ իրանք հասկանում են, իրանց Աստծո պատիվ են տալում, ճիշտ է, իրանց միջոցով աստվածային փառք երևաց, որտեղ մենք գիտենք Աստված իր ժողովրդի ծառաների հետ մեկության մեջ է գտնվում, այսինքն Տերը իր շնորհքից, իր կարողությունից, իր վիճակից տալիս է իր ժողովրդին, որ իր ժողովրդը իր նման փառավոր լինի, և դեռ մենք ծառաներ կային, որ հրաշագործ գործեր էին կատարում, բայց միևնույն է, փառքը Աստծուն էր, իրանք կանգնեցրեցին, թույլ չտվեցին, որ այդ բան անեն, զոհեր էին ուզում մատուցեն, ֆիլմը նկարահանած, ոմանք տեսած կլինեն, այդ ֆիլմի մեջ, որ ցույց է տալիս, թե Բարնաբասին ու Պողոսին, որ բռնած, բարձրացրած տանում են, որ իբր թե իրանց համար, որպես աստվածներ իրանց համար զոհեր անեն, մեկ էլ, որ Պողոսը ասում է, մի արեք այդպես, ոնց որ ինչպես կարդացինք, մեկ էլ տեղ ֆիլմի մեջ ասում է Բարնաբասը, թող Պողոս, թող մեկի չէլ մեզ այդ սենց վարվեն, հաճելի այս վիճակը, բայց երբեք այդպես բան չի լինի, որտեղ Աստծո մարդիկ հասկանում են, հաճելի ո՞ն է, այսի դատաստանի բանը, եթե իրանք հոժարվեն, համաձայնվեն, կընկնեն Աստծո հարվածի ու դատաստանի տակ, մարդիկ իրանց իշխանություն են ուզում հաստատեն, մեկը կասում է, ես ես տան հայրն եմ, ես եմ կերակրում, հաստալիս, ես ուրմս ձեր Աստվածն եմ, ուրիշին պիտի չպաշտեք, ինձ պիտի պաշտեք, այ քեզ բան, դու կարաս Աստծո բեռ վերցնես, մեկ երկրորդը թույլ կտա, որ Տերը այդ ամբարտավանությունով էլ մնաս, թող Աստված օրհնի ուրմս մեզ, ժողովուրդ ջան, իհարկե ընդհանրապես չի նշանակում, ասենք, գովասանքի, ասենք, գովասանքի ձգտելը վատ բան է, բայց ճիշտ տեղից պիտի գովենք, գովասանքի արժանանք, Սուրբ Գիրքը ասում է, օրինակ, երկրորդ Կորինթացի 17 գլուխ 17-18 խոսքը, նախ պարծեցողը թող Աստծով պարծենա, և երկրորդը ասում է, նայա գովելի, ում որ Աստված է գովում, շատ ուրիշ տեղերում,
Այսինքն աստված էլ է մարդուն գովում։ Մարդը թող, եթե ուզում է ճշմարիտ գովասանքի արժանանա, որի մեջ, եթե իրոք գովասանք կա, ստեղ վտանգ չկա, մեկ երկրորդ մեծ օրհնություն կա, եւ մարդը իրոք դրանից պիտի զորանա, խրախուսվի, թող ձգտի աստուն հաճելի լինի։ Ոչ թե շրջապատին են մարդկանց, սուր գիրքը հետաքրքիր է ասում, գուցե հարցը այս չի, որ եթե աստուն հաճելին ձգտում ենք, պիտի անարգենք ամեն ինչ։ Չէ, այդպես չի։ Կրկնակի օշնությունը օգուտ։ Եթե մարդը ձգտում է, որ աստուն հաճելի լինի, կարդացեք Ռոմեացի 14-րդ գլուխ 18 խոսքը, ասում է, այդպիսի մարդը աստուն հաճելի է եւ մարդկանց էլ գովելի։ Այսինքն մարդիկ կնկատեն իրոք, նրանք ովքեր անկեղծ են, եւ կգովեն են մարդկանց, ովքեր նպատակ են դրել ոչ թե մարդկանցից գովվեն, նպատակ են դրել աստծուց գովվեն։ Ես սրա համար թող Տերը օրհնի մեզ, Ժողովուրդ ջան։ Մենք կուզենք, այո, նորից եմ ասում, որպեսզի մեր բարի բանը խրախուսվի, գողության արժանանա։ Բայց նորից եմ ասում, պետք է ուշադրություն դարձնենք գովեստի խոսքին, գովացողին, եւ սա է այնց պատգամը, որ մենք մղվենք, անենք այն բաները, ապրենք այն կյանքը, մտածենք այն բաները, որ աստուն են հաճելի եւ աստված կասի ապրես։ Ապրաս աստված քեզ կգովի, կօրհնի, շնոր կտա, որ դու ավելի առատանաս եւ ավելի քո միջոցով երևա լավ բաները, փառավոր բաները, գովելի բաները։ Բայց ինչքան էլ գովելի դառնաս, հիշիր, քեզ տվող այդ փառավոր գովելի ամեն ինչը աստուծա եւ փառավորիր աստուն։